Բարև ձեզ, իրականում հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանե Թանդիլյանին։ Տիկին Թանդիլյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Թանդիլյան, Բաքվի դատարանում շարունակվում է դատական ֆարսը հայ գերիների եւ պատանդների նկատմամբ, եւ դուք էլ շարունակում եք ձեր պայքարը նրանց հայրենիք վերադարձի ուղղությամբ։ Իրականում ինչ ռեալ հնարավորություններ եք տեսնում եւ ինչ կարելի է հիմա գոնե անել, որ այդ մարդիկ օր առաջ վերադառնան հայրենիք։ Գիտեք, ակնհայտ է, որ առաջին անելիքը իշխանություններինն է եւ ցավով պիտի ասեմ, նրանք անհաղորդ են այս օրակարգի հետ, չհասկանալով, որ առանց նրանց վերադարձի իրական խաղաղություն, խոսում ենք իրական խաղաղության մասին, ոչ թե թղթի վրա գրված, լինել ուղղակի չի կարող։ Չի կարող մի երկրում լինել հայ մարդ գերեվարված, պատանդարված եւ դու նրա հետ ունենաս նորմալ բարեդրացիական հարաբերություններ։ Հետեւաբար եւ օրակարգն է ֆարս եւ այն դատավարությունը, որ տեղի է ունենում։ Այն պայքարը, որ փորձում ենք առաջ մղել, ինչ է կատարվում հիմա այս փուլում։ Դիմել ենք տարբեր միջազգային ատյանների, փորձում ենք նրանց ուշադրությունը գրավել, հատկապես այն պատճառների վերացման համար, ինչի համար գիտեք, որ Ռուբեն Վարդանյանը նաև հացադուլ սկսեց, բայց սա վերաբերելի է բոլոր նաև այն մյուս զուգահեռ ընթացող դատավարությանը մնացածի մասին եւ նրանք ինչ են ցանկանում, որ լինի միջազգային մասնակցություն, որ լինի միջազգային լրատվություն, որը կլուսաբանի թե այնտեղ ինչ է կատարվում, որովհետև մենք ստանում ենք բացառապես ադրբեջանական պետական լրատվամիջոցից տված տվյալներ, ում ինչ ուզեն կվերագրեն եւ դա նաեւ գործիք են իրենք ծառայեցնում, որ այստեղ խաթարեն հայ ժողովրդի, հայ հանրության միջև պառակտումը, քննարկումներ, քննադատություններ եւ անառողջ այս մթնոլորտը փորձեն պահպանել եւ սադրել։ Մյուս կողմից ակնհայտ է, որ մեր պահանջը պետք է լինի մեկը, նրանց բոլորի վերադարձը, մինչև վերջին հայը, ում մասին առնվազն պաշտոնապես տվյալ ունենք, որ այդտեղ են։ Դա է լուծումը այս իրավիճակի։ Այն չի կարող թշնամի երկրում լինել արդար դատավարություն այն մարդկանց նկատմամբ, ում հենց իրենք թշնամի են համարում։ Չի ավարտվել այդ թշնամանքը։ Եթե ձեզ թվում է կարելի է խոսքով բարի, այսպես ցանկություններով ավարտել այս ամենը, դա տեղի չի կարող ունենալ։ Դա պիտի ունենա գործողությունների ձևաչափով։ Գործողություններից մեկը հայ գերիների վերադարձն է։ Եվ առանց այդ վերադարձի ուղղակի խոսել խաղաղության մասին հնարավոր չէ։ Բայց չէ՞ որ այդ մարդկանցից ցուցմունքներ են կորզվում նաև Հայաստանի Հանրապետության դեմ եւ ակնհայտ է, որ Բաքուն ինչ-որ բանի է պատրաստվում, այսինքն նույն դատական ատյաններում կամ այլ հնարավորություններ օգտագործելով հայց ներկայացնել Հայաստանի Հանրապետության դեմ։ Սա այն դեպքում, երբ այդ մարդիկ գերի են, պատանդ են եւ պարզ է, որ նրանց ցուցմունքները ուղիղ բռնաճնշումների ներքո է։ Ու նաև միջազգային հանրությունը եւ դատավարական գործընթացները գիտեն, որ չի կարող ճնշումների եւ թշնամական երկրում տված ցուցմունքը հիմք ծառայել որևէ մեղադրանք ներկայացնելու նաև հետագայում, բայց դուք բացարձակ ճիշտ եք, որ Ադրբեջանը զբաղված է հենց դրանով։ Նա բացարձակապես չի դատում այդ մարդկանց, նա դատում է հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքի ցանկությունը, իր սեփական հողում ապրելու համար մղած պայքարը։ Նա դատում է մեզ որպես հայ, որովհետև մենք հայ ենք, դատում է Հայաստանի Հանրապետությանը ներկայացնելով որպես կողմ, ինչու որովհետև Նիկոլ Փաշինյանը իջեցրել նշաձողը դարձրել տարածքային վեճ, եթե տարածքային վեճ ուրեմն ում հետ դա պիտի տեղի ունենար, եթե ոչ Հայաստանի Հանրապետության, եւ հետեւաբար հակամարտող կողմ է դարձրել Հայաստանի Հանրապետություն, որպես նկրտումներ ունեցող Ադրբեջանի տարածքի նկատմամբ, եւ դրանից բխեցնելու է, որ Հայաստանի Հանրապետությունը ագրեսոր երկիր է, ում պիտի զրկել տարբեր ատրիբուտներից պետականության, որովհետև ագրեսորների հետ վարվում են այդպես, ու սա էլ միջազգայինորեն ճանաչված մոտեցում է։ Ահա թե ինչին է ձգտում Ադրբեջանը, եւ եթե այստեղի իշխանավորները ուղեղով կույր փորձում են մեզ էլ կույրի տեղ դնել, նրանց դա չի հաջողվելու, այո, այնտեղ կարվում են գործեր, որոնցով Հայաստանի Հանրապետությունը հետագայում բազմաթիվ խնդիրներ է ունենալու, ես այսօր պատկերացում անգամ չունեմ, թե ինչպես են կարողանալու դրանց դեմն առնել, բացի այն, որ ուղղակի աշխարհը գիտի, որ հայ գերիները, ովքեր այնտեղ գտնվում են տված ցուցմունքները, չի կարող թշնամական երկրում կրկնեմ, չի կարող հիմք ծառայել որպես իրական դատավարության process եւ արդյունքում վճիռ։ Դուք 12 օր հացադուլի մեջ էիք եւ խնդրում էիք Արցախի նախկին պետնախարար բարերար գործարար Ռուբեն Վարդանյանին, որ դադարեցնի հացադուլը։ Արդյոք սա հացադուլ էր հացադուլ դադարեցնելու համար, թե ավելի
մեծ խնդիրներ եք փորձել լուծել եւ որքանով եք մոտեցել այդ խնդիրների լուծմանը։ Այո, դուք ճիշտ եք, դա երկու խնդիր էր։ Իրականում այն, որ առանց մտածելու եւ մի րոպե վարանելու ես եւ իմ ընկերները այդ քայլին գնացինք, դա զուտ մարդկային մեր ավակ ընկերոջը այդ վիճակից խնդրելու դուրս գալ, որովհետեւ նրա կյանքը շատ թանկ է հայ ժողովրդի համար, անգամ եթե հայ ժողովուրդը այսօր դա չի տեսնում, չի գիտակցում, նա անհրաժեշտ է մեզ հետագայում վերականգնվելու մեր ինքնությունը պահպանելու համար։ Ես չէ որ դա պիտի ասեմ, դուք էլ տեսնում եք թե ինչպիսի վարքագիծ եւ ինչ պայքար է նա մղում ադրբեջանական բանտում եւ այդպիսի մարդիկ են այսօր անհրաժեշտ հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությանը եւ մեր մղումը զուտ խնդրել նրան որ չվնասի իր առողջությունն ու կյանքը ու իմանա որ Հայաստանի Հանրապետությունում իրեն սպասում են որ ուզում են որ ինքը վերադառնա ողջ առողջ հայրենիք եւ դուրս գա այդ վիճակից եւ երկրորդ նպատակը դուք ճիշտ եք որ դա հետևանք էր ամեն դեպքում ոչ թե նպատակ այլ հետևանք ուշադրությունը խնդրին ավելի բարձրացավ ուշադրությունը հայաստանյան հասարակության մեջ առնվազն ավելի սկսեց կենտրոնանալ ու փորձեցին հասկանալ ովքեր են այնտեղ, ինչ դատավարություն է, ում են դատում, ինչի համար մարդիկ ավելի շատ խոսեցին այդ մասին եւ սկսեցին ուշադրություն դարձնել, ինչը պայքարի մեթոդ է, ցավոք սրտի այո, եթե Ռուբեն Վարդանյանի համար դա ճարահատյալ քայլ է, մենք այլ մեթոդներ էլ ունենք ու պիտի կիրառենք։ Ցավով եմ ասում, բայց երբ որ ծայրահեղ չէ իրավիճակը, մարդկանց մոտ անտարբերությունը ավելի բարձր մակարդակի է։ Հետևաբար նաև կան քայլեր, որոնք պիտի սթափեցնեն մեզ։ Եվ եթե մենք ամեն անգամ ես ինչպես եմ վարվում, մտածում եմ, իսկ եթե հացադուլի մեջ լինեին այն 23 հոգին, ես այսօր ինչ կանեի, եւ հենց այդպես էլ փորձում եմ վարվել։ Բացառությամբ, որ այո, դա իրականություն չէ այս պահին եւ ծայրահեղ քայլի չենք դիմում, բայց մենք պիտի այդպես մտածենք ու վարվենք, որովհետեւ նրանք ամեն օր, ամեն րոպե դժոխքի մեջ են ապրում։ Այն 23 հոգին ու մենք տեսնում ենք շաբաթը 1 կամ 2 անգամ, նրանք դժոխքի մեջ են ապրում։ Եթե մեկը կասկածում է, ուրեմն նա չի հասկանում ինչ նշանակում ադրբեջանական բանտ, թշնամու բանտ, չի հասկանում, որ ադրբեջանական դասագրքերում հայ մարդը իրենց թշնամին է եւ նրանք բոլորը հասարակ վերահսկողից մինչեւ դատավոր ու դատախաս սնուցվել են, որ այդ մարդիկ իրենց ողերիմ թշնամիներն են։ Ու հիմա դուք պատկերացրեք նրանց վարքը վերաբերմունքը այն մարդկանց նկատմամբ, ովքեր իբրև թե հանդիսացել են իրենց դժբախտությունների պատճառ, չէ՞ որ Ալիևը ինչ արել չի արել Ադրբեջանի ժողովրդի հետ վերագրում է այսօր այնտեղ դատվող Հայաստանի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության վրա։ Տիկին Թադելյան, մենք վերջերս տեսանք հերթական դատական շոուն, որտեղ իբր տուժող էին բերել, որը տուժել էր ականի պայթյունից, իսկ ականի տեղադրման համար ինչ որ Ռուբեն Վարդանյանին են մեղադրանք առաջադրել։ Ու ամենազավեշտալին այն է, որ խոսքը 2020-ից հետո ադրբեջանական օկուպացիայի տակ հայտնված հայկական տարածքում տեղադրված ականի մասին է։ Առհասարակ ինչ կապ ուներ Ռուբեն Վարդանյանը զինվորական գործի հետ եւ ինչպես կարող էին հայկական ստորաբաժանումները ականներ տեղադրել մի վայրում, որը պատերազմի հետևանքով հայտնվել է ադրբեջանական վերահսկողության տակ։ Այն որ այս գործընթացը ֆարս է ու զավեշտալի կլիներ, եթե այսքան ողբերգալի չլիներ, դա փաստ է։ Եվ ինչու է Ռուբեն Վարդանյանից պնդում, որ այստեղ գտնվեն միջազգային ներկայացուցիչներ ու լրատվամիջոցներ, որ ահա այս հարցերը ուղղվի մեղադրող դատախազին ու այդ վկաներին, մարդկանց, ովքեր գալիս այդպիսի ուղեղից դուրս абսուրդի ժանրից ցուցմունքներ են տալիս, որովհետև հատկապես որ մատնանշում են Ռուբեն Վարդանյանի տեղադրած ականներից ծաղրում են ամբողջ աշխարհը ձեռ են առնում մարդկանց մտածող մարդկանց ուղեղը, ինչպես կարող ես դու իմանալ, բնութագրել, հատկապես ում տեղադրած ականն է, անգամ եթե։ Եվ այն որ այո, ժամանակագրորեն եւ առհասարակ գործառույթի առումով դուք ապրել եք այնտեղ, շատ լավ գիտեք Ռուբեն Վարդանյանի լիազորությունների տիրույթը, որը բացառապես սոցիալական, կրթական, առողջապահական, ֆինանսական եւ մնացած այն ռազմական գործունեության տիրույթները ինքնապաշտպանական այլ տիրույթում են եղել եւ դա բոլորը գիտեն Արցախում։ Հիմա անհասկանալի ինչ որ գործընթաց է դա այն պարագայում եւ երբ հավասարեցրել են դա նորից եմ ասում տարածքային վեճի, հիմա էլ մեղադրանքներ կայացում, դա եղել է ինքնապաշտպանական, ինքնորոշման իրավունքի համար պայքար եւ մարդիկ պայքար են մղել, ինչպես որ կարողացել են Արցախում ապրելով եւ փորձ են արել իրենց պաշտպանել ներթափանցող թշնամուց։ Սա իրենց իրավունքն է եղել, բայց
կրկնում եմ, անգամ այո այդ հանգամանքներում Ռուբեն Վարդանը որևէ աղերս չունի ռազմական որևէ գործողության հետ եւ սա այս հարցերն է որ պիտի նա ուզենար ինչ էր ասում էր եթե ինձ ուզում եք դատեք ադրբեջանական օրենքներով դատեք, բայց բաց դատավարությամբ թող գան միջազգային ներկայացուցիչներ, լրատվամիջոցներ, ովքեր կլուսաբանեն եւ դուք իմանաք ձեր հարցերի պատասխանը, որոնք զավեշտի ժանրից են իհարկե։ Դուք ղեկավարել եք Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, այնուհետև Արցախի աշխատանքի սոցիալական հարցերի եւ միգրացիայի նախարարությունը եւ հիմա ամեն օր տեսնում եք թե արցախցիները Հայաստանում ինչ կացության մեջ են։ Սոցիալական հարցերի լուծման ձեր տեսլականը ո՞րն է արցախցիների։ Այո, ինձ պատիվ է վիճարկվել ու բախտ ապրել Արցախում, աշխատել որպես նախարար եւ լինել արցախցիների կողքին ամենադժվարին պահին պատերազմից հենց առաջին օրերին, պատերազմից հետո առաջին օրերին եւ այդ հնարավորության համար ես ամբողջ կյանքում շնորհակալ եմ լինելու Աստծուն, առիթին այն առումով, որ իմ Արցախ մեկնել ներդարձել դրա առիթը։ Եվ այն ծրագրերը, որ մենք այն ժամանակ փորձում էինք իրականացնել այստեղի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյանին, հենց միտված էին նրան, որ արագ լուծվեն այն սոցիալական խնդիրները, որոնց առջեւ ակնհայտորեն պիտի կանգնեին արցախցիները պատերազմից հետո։ Տնավեր, աշխատանք կորցրած, ծանր հոգեբանական վիճակում եւ ամեն տեսակի կարիքից վերջինը սոցիալականն էր, հոգեբանական, մարդկային, ուղակի այնտեղ ապրելու, միասին լինելու։ Եվ այդ ծրագրերը, որոնք փորձել ենք հնարավորինս արագ, այստեղ պիտի այդ բառն էլ շեշտեմ, իրականացնել, հենց միտված են նրան, որ մարդիկ արագ վերականգնվեն, որովհետև երբ որ դու երկարում է այդ վերականգնման process-ը, կամ հարմարվում ես ու այդ հարմարվել արդեն վատ իմաստով, որովհետև ստացվում է, որ դու ոչ մի բանին ես հարմարվել, կամ դու լքում ես երկիրը։ Իսկ մենք ուզում ենք, որ Արցախում հայ ապրի, վերադառնան արցախցիներ, ինչն էլ նրանք արեցին։ Ի պատիվ արցախցիների բոլորը վերադարձել են շատ կարճ ժամանակում եւ ես զարմացած ու հիացած եմ միշտ խոսել այդ մասին, թե ինչպես կարող էին մարդիկ տեսնել այն աղետը, ահուս սարսափը, ինչի միջով անցել են ու դրանից հետո վերադառնան այդ նույն տարածք։ Այս տեսակ հայրենակիցներ ունենալը պատիվ է։ Մեզ բոլորիս իրենք ուղակի պարզ երես են արել։ Եթե մեկը դա չի հասկանում, անցնելու է տարիներ հասկանալու են։ Մենք պիտի հպարտ լինենք, որ ահա այդպիսին են իրենք։ Հիմա էլ ինչ է կատարվում։ Այո, ել ավել տարածքները կորցրած, տները կորցրած, աշխատանքը կորցրած մարդիկ տեղափոխվել են Արցախ, Արցախից Հայաստան, մայր Հայաստան, հույս ունենալով այստեղ աջակցության, արժանապատիվ աջակցության, բախվում են տարատեսակ, փոքր, միջին, մանր, տարբեր մեծության խնդիրների, որոնք լուծելի են։ Ես ուզում եմ պարզ լինի, այդ խնդիրները լուծելի են։ Այդ խնդիրների չլուծումը բացարձակապես կախված է չցանկանալու հետ։ Ինչպես ուզում եք լսեք այս տողերը, բայց սա ճշմարտություն է։ Դադարեցնել աջակցությունը այն պարագայում, երբ որ դու դեռևս չես լուծել բնակարանային հարցերը, ընդ որում օրինական չես լուծել, ինքդ քո համար գրել ես 26 թվականին, ինչ որ մարդիկ նույնպես կարող են օգտվել հավաստագրից, բայց այսօր արդեն ընդհատում ես այդ աջակցությունը, ինչպես ես պատկերացնում։ Գործազրկության այն մակարդակը, որ եղել է Հայաստանում ու հիմա էլ այդ մարդիկ են եկել։ Ինչպես ես պատկերացնում նրանց արագ աշխատանք գտնելը, կամ ինչքան աշխատանք կար Հայաստանում։ Այո, պիտի այդ աջակցություն պահպանվեր։ Հետո ասում են, բա բյուջեում փող կար։ Այո, փող կա։ Արցախը միշտ աջակցություն է ստացել ֆինանսական Հայաստանի Հանրապետության բյուջեից, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ու ժողովուրդն են աջակցել արցախցիներին։ Իսկ այս փուլում այդ ծրագրերը եւ աջակցությունը, որը տրվում է, անգամ կեսի չափով է, մտորը մի քիչ ավել միգուցե այն աջակցությունը, որը միշտ էլ տրվել է։ Ուզում եմ ասել, որ այստեղ անգամ խնայողություն ունեն։ Ինչա խանգարում շարունակել այնքան ժամանակ, մինչեւ մարդիկ կկարողանան տուն ձեռք բերել, թեկուզ հավաստագրերի միջոցով, թեկուզ գործընթաց է։ Այո, բայց զուգահեռաբար պիտի դատարվի։ Ով որ տուն է ստանում, համարեք, ահա ծրագիրը ավարտված տվյալ ընտանիքի կամ անձի համար։ Այսինքն լուծումները բազմաթիվ են, այլ չեմ ասում արհեստական խոչընդոտները, ծրագրում իսկ դրված, որի պատճառով արցախցիները չեն կարողանում անգամ նրանց ում հասնում է այդ հավաստագրերը օգտվել։ Սա ցավալի է, ողբերգական է եւ ցավոք սրտի սա իշխանությունների վարած քաղաքականության այդ արցախցիների հանդեպ վարած քաղաքականության մի բաղկացուցիչ մի մասն է։
նրանք միտումնավոր սա անում են, որովհետև հույս ունեն, որ արցախցիները չեն դիմանա, կգնան ու իրենք խնդիրներ չեն ունենա, չկա Արցախի, չկա Արցախի հարց, չկա վերադարձի խնդիր, չկա որևէ այլ հարց։ Նրանք ուղղակի չեն ճանաչում արցախցիներին, եւ ես հույս ունեմ, որ արցախցիները իրենց նման են պահելու իրենց, մնալու են, պայքարելու են, շատ բան են խնդրում իրենցից, ես գիտեմ։ Իմ սիրտն էլ է ցավում, որ այդ ամեն ինչի միջով անցած ժողովրդից դեռ մի բան էլ ակնկալում ենք, որ մնան ու պայքարեն, բայց դա է միակ ճանապարհը։ Իսկ ես գիտեմ իրենք ոնց են սիրում Արցախը, իրենց տունը, եւ միայն միասին եւ իրենց Հայաստանում մնալով, ապրելով ու պայքարելով կարող ենք փոփոխություն բերել այն իրականությանը, ամոթալի իրականությանը, որում ապրում ենք։ Բազմաթիվ սոցիալական խնդիրների ֆոնին, որոնց մի մասը նաև դուք նշեցիք, արցախցիներին փորձում են պիտակավորել։ Ասում են անշնորհակալ եք, բեռ եք Հայաստանի Հանրապետության հարկատուի համար։ Իրականում ինչ է տեղի ունենում եւ որքանով է Հայաստանի միջին վիճակագրական քաղաքացին տեղյակ այս գործընթացներից, տիրապետում արցախցիների հիմնախնդիրներին։ Ուրեմն սա կազմակերպված արշավ է արցախցիների հանդեպ մի քանի իշխանական անհատների, եթե կարելի է նրանց այդպես կոչել, քարոզիչների ձեռամբ, որովհետև էլի եմ ասում, նրանք մտածում են, որ այդ ձևով պիտի կարողանան ատելություն սերմանել արցախցիների հանդեպ եւ նրանց փորձեն այդ մթնոլորտում չդիմանալու եւ երկիրը լքելու process-ի մեջ տնեն։ Ես խորապես համոզված եմ եւ հավատացնում եմ ձեզ ու հավատացեք ինձ, երբ որ ասում եմ, ես շփվում եմ բազմաթիվ մարդկանց հետ Հայաստանում, միջին վիճակագրական մեր սիրելի հայաստանցի պիտի շեշտեմ հայրենակիցը նման կարծիք չունի, նման ձևով չի վերաբերվում եւ սա ընդամենը Facebook-յան ֆեյքերի քարոզարշավ է ուղղված արցախցիների դեմ։ Ես բազմաթիվ տեղեր եւ նաեւ սեղաններ եմ տեսնում, որտեղ միասին նստած զրուցում են, քննարկում են, ցավ են ապրում Հայաստանի եւ Արցախի հայերը, այնպես որ չտրվեք այս քարոզին եւ թող մնան իրենք միայնակ մի քանի իրենց խմբակով դա անող, իսկ մենք դա չենք մոռանալ, որովհետև այս իշխանությունը փոխվելու է, վաղը չի մյուս օրն է, բայց իրենց արարքները չի մոռացվելու։ Ես ամեն բան վստահեցնում եմ ձեզ, այս տեսակ վարքագիծը աններելի է, որովհետև սա կրկնվելու միտում ունի եւ իրենք պիտի պատժվեն, ով որ դա կազմակերպել է, իսկ դա բացահայտ է լինելու։ Ֆեյքերի պոակ ունեն իրենք, առանձին մարդիկ ունեն, տեքստեր են գրում, իրենց ինչերից դարում ամեն ինչ պահպանվում է։ Եվ այս ատելության քարոզի համար, որ իրենք տարածում են, դատվելու են բոլորը։ Այդ օրը գալու է, միայն թե արցախցիներն պիտի խնդրեն, որ դիմանան չտրվեն Հայաստանում ապրող հայերը այդպիսին չեն եւ անգամ նույնիսկ եթե իշխանական քարոզիչները հաջողել են այս կամ այն պարագայում կամ անձին դեպքում ուզում եմ իրար նկատմամբ մենք չունենանք այդ ատելությունը իրար ներենք ու իմանանք որ սա կազմակերպված ուղղորդված քարոզ է եւ այս իշխանության կողմից ու իրենք փոխվելու են Արցախցիներն ասում են վերանայեք բնակարանային ապահովման ծրագիրը հանեք արհեստական խոչընդոտները եւ կտեսնեք թե ինչքան մարդ է օգտվում ծրագրից առաջարկվող գործող ծրագրերում դուք ինչ կփոխեիք Գիտեք տարբեր խնդիրներ կան եւ իրենք շատ լավ տիրապետում են մանրամասն էլ ներկայացրել են կառավարության իշխանություններին բայց ինձ համար ավելի քաղաքական ու անպատվաբեր դրույթը որ ես տեսնում եմ դա իբրև թե դրույթ են դրել Հայաստանի քաղաքացիության որ իրենք համարում են, որ Արցախի ժողովուրդը Հայաստանի քաղաքացի չէ եւ որպեսզի ծրագրից օգտվի, պիտի գնա եւ ձեռք բերի նոր ձեռք բերի Հայաստանի անձնագիր։ Հարց է առաջանում ձեր անձնագիրը, Նարեկ, ինչ է գրված վրան։ Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Ում մտքով է անցել որոշել, որ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս պահին չեք հանդիսանում եւ որևէ տեղ չկա սահմանադրության մեջ կամ որևէ օրենքում, որ գրանցման վայրը կապ ունի, թե դուք որտեղի քաղաքացի եք։ Ոչ, դուք գտնվում եք Հայաստանի Հանրապետության պաշտպանության ներքո ձեր կապույտ անձնագրերով եւ այդ դրույթը հակասահմանադրական է, դա դատվելու է, փոխվելու է մի օր, նորից չգիտեմ երբ, բայց ինչի եմ սա ասում, որ սա քաղաքական իրենց վարքագիծն է։ Նրանք կարող են ու պիտի կամ եթե դրել են, համարեն, որ դրել են, իսկ մարդիկ քաղաքացի են, կամ պիտի այդ դրույթը ուղղակի հանեն, ասեն, որ Արցախից տեղահանված քաղաքացիներին է վերաբերվում։ Եվ սա օրինակ մեծ հաշվով ահագին մեծ խմբի հնարավորություն կտա օգտվել։ Բազմաթիվ մանրայլ խնդիրներ կան, բայց քանի որ ինձ համար շատ ցավալի է ընկալել վերաբերմունք նաև բնակարանային ծրագրի մեջ այսօրվա իշխանությունների, ինձ սա է ամենաշատը ցավեցրել ու դարձրել իրականում ծրագիրը չիրականանալի, որովհետև արցախցիները
ուզում են հասկանալ, դա արդյոք նշանակում է, որ իրենք հրաժարվում են Արցախում ապրելու իրենց իրավունքից, եւ իրենց համար սա մեծ հարց է։ Եվ նրանք այդ քայլին չեն գնում այդ վախից։ Անցնելով նորից եմ ասում դժոխքի միջով նրանք հույս ունեն, որ մի օր իրենք վերադառնալու են Արցախ եւ փորձում են պահպանել ատրիբուտներ, որոնք ցույց կտան, որ ահա հենց իրենք են այն մարդիկ, ով իրավունք ունի ու պիտի վերադառնա։ Եվ չհարգել սա, անել լրիվ հակառակը եւ բազմաթիվ այլ խոչընդոտներ ստեղծել, կրկնում եմ, եթե այլ բան չէ, սա դավաճանական քայլեր են, որոնք պատժվելու են, որոնք որակում են ստանալու, գնահատականներ են ստանալու հայ ժողովրդի կողմից շատ շուտով։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, հուսով եմ հաճախ կհանդիպենք։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք Ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանեթ Հանդիլյանի հետ։ Հետևեք մեզ սոցցանցերում, եղեք տեղեկացված, կհանդիպենք։